Kehatır kıtan nekli. Kavga hanım dimoda. Teçim. Yani çuna. Սկսեն կային է։ Նորից բարի ձեզ, ողջունում եմ, շնորհակալ եմ, որ եկել եք մասնակցել հավերին։ Այսօրվա հանդիպման իմ նպատակը նա էր, որ մեր բնագավառի, այսինքն պատմության և մշակույթի հուշարձանների և պատմական միջավայրի պահպանության և օգտագործման բնագավառի այսօրվա առկա որոշ խնդիրներ լուսաբանեմ, կապված մասնավորապես Երևան քաղաքի և դրանից բխող նաև գերատեսչական աշխատանքների հետ։ Տեսեք, Երևանում հուշարձանների թիվը, անշարժ հուշարձանների թիվը անցնում է մոտ 1000-ից։ Վերջին տարիներին 200-ից ավել, 260 կարծեմ հուշարձաններ, այսինքն օբյեկտներ, պատմամշակութային արժեքներ նորայդ հուշարձանի կարգավիճակ են ստացել, և պետական հաշվառման գործընթացը ամեն տարի ընթանում է, այսինքն անընդհատ նոր տվյալներ են թարմացում, նոր հայտնաբերումներ են լինում և նոր արժևորումներ են լինում։ Սակայն դուք գիտեք, որ դեռևս 2000 թվականից հուշարձաների պետական ցուցակները քաղաքապետի որոշմամբ առոչինչ համարվեցին, ինչը իրավաչափ չի եղել, ոչ թե կարծում եմ համաձայն օրենսդրության իրավաչափ չի եղել, որովհետև հուշարձաների պետական ցուցակները համալրվում են կամ հաստատվում են այլ իրավական ակտերով և ընթացակարգերով, և թույլատրելի չի լինում կամ իրավաչափ չի քաղաքապետի որոշմամբ չեղալ ճանաչել։ Եվ այդպես մինչև 2004 թվականը, մենք մինչև նոր ցուցակի հաստատումը կառավարության որոշմամբ հուշարձաններ չունեցանք, և մինչև անգամ գլխավոր դատախազությունը այդ տարիներին հրապարակեց 28-ից ավել, կարծեմ, հուշարձաների և պատմամշակութային արժեք ունեցող շինությունների քանդման դեպքեր։ Եվ այդպես որևէ ընթացք չունեցավ, այսինքն պատասխանատվություններ չեղան և այլն։ Իմ ղեկավարած տարիներին գործակալության, որտեղ ես փորձագիտական հանձնաժողովի նախագահ եմ, մենք տվյալ հուշարձաները ցուցակից հանելու գործընթացը չթույլատրեցինք, մինչև համապատասխան իրավական գնահատական տալը։ Այսինքն, օրենքը քանդելը, հուշարձան քանդելն արգելում է, և այդ օրենքի առաջ կստացվեր, որ մենք պիտի պատասխանտայինք, որովհետև ապօրինությունը օրինականացրել ենք։ Եվ նույն ժամանակ բնագավառը երկրորդ կարևոր գործոնն է համակարգում, դա վայրն է, այսինքն հուշարձանները առանց պատմական միջավայրի չեն, և նույնչափ կարևոր է պատմական միջավայրի պահպանությունն և օգտագործումը, դրա համար համապատասխան այլ ընթացակարգեր են լինում։ Վերջերս մի անգամից անդրադառնամ օրինակները, վերջերս մենք նկատեցինք Ֆիրդուսի թաղամասում հետհեղափոխության շրջանում պարզվում է, որ որոշ գործելակերպը շարունակվում է, բայց ուզում եմ նկատենք, որ մինչև հեղափոխությունը պատմական միջավայրը բազմիցս խաթարվել է Երևան քաղաքի, և գոնե թե գործակալության բոլոր ջանքերը արդյունք չեն տվել, այն առումով, որ մենք բազմաթիվ ուղերձներով, գրություններով, համապատասխան գործընթացներով փորձել ենք կանխել։ Երևի կհիշեք Աֆրիկյանների տունը և այլն, Արամի 30-ի քանդելը և այլն։ Հետհեղափոխության շրջանում կարծես չպետք է որևէ հուշարձան քանդվեր,
եւ պատմական միջավայր խաթարվեր, բայց ցավոք սրտի տեսնում ենք այս վերջի 2 տարիների ընթացքում շարունակում են ապօրինի բարձրարկերը եւ ավելին թույլատրվում են որոշ գերատեսչությունների կողմից։ Եվ դա չկանխելը եւ մեր կողմից այդ տագնապի բարձրացումը ընթացք չտալը բերեց Ֆիրդուսի շարունակական Ֆիրդուսի 2 շինությունների արժեք ունեցող, պատմամշակութային արժեք ունեցող շինությունների դեպքերին։ Անցած օրերին, այսինքն շաբաթ օրը ուղիղ եթերում, կարծում եմ դուք եք տեսել, քննարկվում է Ֆիրդուսի 2 շինությունների քանդման խնդիրը։ Ես մի քանի հաստական տվյալներով ցանկանայի կուզեմ լուսաբանել, որովհետև լուսաբանել խնդիրը, լուսաբանել տեղում հնչած գործակալության հասցեին հնչած նախարարի տեղակալի, մեր ԿԳՄՍ նախարարի տեղակալի հայտարարությունները, եւ շատ կարեւոր եմ համարում, որևէ քաղաքի կամ որևէ քաղաքային միջավայրի կամ ընդհանրապես հուշարձաների եւ պատմական միջավայրի պահպանության համար տվյալ գերատեսչության գործունեությունը եւ կարեւորությունը։ Եվ համարում եմ նման ձեռագրով եւ նման մոտեցմամբ անթույլատրելի է պահպանել եւ հնարավոր չի պահպանել եւ ժառանգներին թողել նորմալ պատմամշակութային արժեքներ եւ դրանց այդ ժառանգությունը։ Մասնավորապես Ֆիրդուսի 2 հանրապետության 6 եւ 11 հասցեների շենքերը, որ քանդվեցին, մինչ այդ մենք հանձնարարականով սկսել էինք գործընթաց դեռևս 1-2 տարի առաջ, որպեսզի հաշվառվեն տվյալ հուշարձանները եւ համապատասխան համաձայն օրենքի պետական հաշվառման վերցրած որևէ օբյեկտ, շինություն հայտնաբերման, փաստաթղթերի ստեղծման, հաշվառման դեպքում համարվում է պետական հաշվառման վերցրած, մինչև դրա կասեցումը անթույլատրելի է դրա հետ որևէ գործողություն կատարելը, մասնավորապես քանդելը։ Տվյալ դեպքում բոլոր համապատասխան մարմինները տեղյակ են եղել, որ մենք դա վերցրել ենք հաշվառման։ Փորձագիտական հանձնաժողովով եզրակացում, որը եզրակացում է տալիս արժեքի վերաբերյալ, քանի որ համապատասխան գիտահետազոտական ՊՕԱԿ-ը ներկայացրել է թերի փաստաթղթեր, շատ հստակ ուզում եմ սա արձանագրենք, փորձագիտական հանձնաժողովը համարել է 6 կողմ, 1 ձեռնպահ եւ 4 դեմ ձայներով, որ այն ունի արժեք, բայց որպեսի ցուցակում ընդգրկվի եւ ընդհանրապես թաղամասը որպես քաղաքաշինական հուշարձան դիտարկվի եւ ուսումնասիրությունները շարունակվի տվյալ տարածքում արկայն այլ արժեքներ եւ ավելի հիմնավոր տվյալներ ներկայացնեն, տիկին Նարինե Խաչատուրյանը հայտարարեց, որ Աբրոյանը թերացել է եւ պատշաճ չի կատարել իր աշխատանքը եւ հանձնարարական չի տվել։ Ես իմ Facebook-յան էջում հրապարակել եմ փորձագիտական հանձնաժողովից հետո, որ մենք գրությունը ներկայացրել ենք եւ 26 հունիսի 2019 թվականին փորձագիտական ուսումնասիրել դրանք, կազմել պետական հաշվառման եւ նշված հաստատությունները եւ նշված տարածքի հատակագծերը այդ կառույցների նշմամբ, արդիվ մեկ արձանագրություն։ Այս մասով ուզում եմ շատ հստակ արձանագրենք, որ Տիկին Խաչատուրյանի ասածը սուտ է։ Ցավոք սրտի գերակա հանրային շահ են ճանաչում եւ այլն, բայց գերակա պետական շահը դարել, կարծես ճակերտավոր ասած, այսօր պետական մարմիններից պաշտոնյաների հայտարարությունները, որոնք սուտ են։ Ուզում եմ անդրադառնալ, դա վերաբերում է, որ գործակալությունը ժամանակին պատշաճ չի կատարել իր աշխատանքները տարիներ շարունակ եւ այլն։
Գործակալությունը երբեք չի եղել քաղաքականացված, համենայն դեպս իմ ղեկավարած տարիներին, և մենք չենք կատարել քաղաքական պատվերներ և այսօր էլ չենք կատարում, դա մասնագիտական, զուտ մասնագիտական գործունեությունն է, և մենք կատարել ենք պատվով որպես պետական ծառայողի գիտակցությամբ մեր գործառույթներ։ Եվ ուզում եմ հայտնել, որ և Արայիկ Հարությունյանի նախարարի ղեկավարության տարիներին և Տիկին Մակունցի հետ հեղափոխական, չասեմ էլ մինչ հեղափոխության տարիներին, Երևանի պատմական մշակույթ, պատմամշակութային միջավայրի, պատմամշակութային միջավայրի աղճատման վերաբերյալ, դեռևս 19 թվականի հուլիսին, 22-ին, գրություն եմ ներկայացրել նախարարությանը, խնդրել եմ թույլատրել դիմել ոստիկանությանը, բոլոր իրավախախտումների համար պատասխանատվության ենթարկել դրանց օրենքի խախտողներին, որովհետև դրանք կատարվել են առանց գործակալության համաձայնության օրենքի խախտումով, անտեսել են գործակալության, հաշվի են առել, որ գործակալությունը չի տա համաձայնություն, և բազմաթիվ ապօրինի նախագծային թույլտվություններ, ապեզներ տրվել։ Սույն գրությունը մինչ օրս չի առաքվել, և սա է գնահատականը հուշարձանների պահպանության գործակալության, ցավոք սրտի իր ղեկավար կազմի ոչ հարգալից վերաբերմունքի։ Գործակալությունը տարիներ շարունակ պայքարել է պատմական միջավայրի Երևան քաղաքի և ոչ միայն Երևանի, Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում պատմական միջավայրի պահպանության, հուշարձաների պահպանության, և ցանկացած գործ, ցանկացած խնդիր մտնելուց չի եղել դեպք գոնե ինտեղեկության, որ մենք ասենք, ոչ այս խախտումը պետքա անտեսել։ Եվ շատ հատուկ ուզում եմ նշել այն ղեկավարներին, այն մարդկանց, ովքեր գնահատական են տալիս գործակալությունը, նախապես խոր են անթույլատրելիա նման աշխատանքը պետության համար և ժառանգության համար ծառայելու դեպքում նման գնահատականներ տալը։ Ավելին, գործակալությունը հետ հեղափոխության տարիներին 7 աշխատակիցներ, 30 աշխատակցից, 7 աշխատակցից, այսինքն ովքեր, որ կրճատվել են, թոշակի են գնացել, տեղերում նոր աշխատակիցներ, օրինակ Արագածոտնի մարզում 4 տարուց ավել 1 աշխատակից ունենք, 1 աշխատակից պայմանագրային նույնիսկ հիմունքներով չեն համալրել։ Եվ տարիներ շարունակ մարզը ունեցել է գործակալության տարածքային բաժինը, Արագածոտնի մարզում ունեցել է, այսինքն չի ունեցել աշխատակից, և այդ պայմաններով, տվյալ պայմաններում մի կերպ աշխատել։ Եվ ավելին, գործակալությունը նախարարություն է, որ ապահովում է, և ծառայության մասին, քաղաքացիական ծառայության մասին օրենքով ապահովում է և գույքով, և նստելատեղով, և համակարգիչներով, և այլն։ Մեր մարզային ծառայություններին համակարգիչ նույնիսկ չեն տվել։ Շրջայցերի համար որևէ դեպք չեմ հիշում, որ մեքենայի և վառելիքի հարց լուծվի, և վերջի մի քանի ամիսներին էր միայն, որ գործողումներ 1-2 դեպքերով 30 կիլոմետրից ավելի դեպքում կանոնակարգեցինք։ Ինչևէ, մյուս հարցը, որ ուզում եմ տվյալ քննարկումից բարձրաձայնել, դա վերաբերվում է պարոն Սիսեռյանի այն հայտարարությանը, որ հուշարձանները գերակա հանրային շահ ճանաչելը չի լինելու և անթույլատրելի է։ Ես ուզում եմ հայտնել, որ դեռևս հենց փոքրիկ երկիշների կրկին
Երկրորդ թե երրորդ անգամ գերակա այդ հին Երևան թաղամասի կառուցապատման ծրագրի մասում, երկրորդ թե երրորդ անգամ նոր գերակա հանրային շահ ճանաչելու կառավարության որոշման նախագիծը մեզ երբ ներկայացվել է, մենք շատ հստակ գրել ենք, որ հուշարձանները միայն կարող են եւ արդարադատության նախարարությունն է ուղարկվել, հուշարձանները, որ կարող են միայն պահպանության համար գերակա շահ ճանաչվել, քաղաքաշինական բիզնես ծրագրերի եւ այլն խախուր վիճակի համար չեն կարող, դեռևս հետհեղափոխության տարիներին, կարծես 19 թվական, թե 18-ի վերջներ կամ 19 թվական, սակայն տվյալ որոշումը ընդունվեց կառավարության կողմից, ցավոք սրտի։ Դրանց մեջ էր նաև Արամի 9-ը, Արամ Մանուկյանի տունը, որը հանրապետական նշանակության հուշարձան էր։ Ինչը տարիներ շարունակ մենք ասում ենք, որ չի կարելի, չի կարելի, եւ այսօր ասում ենք, չի լինելու, շատ ողջունելի է, որ չի լինելու, բայց պետք է վերադառնալ եւ դիտարկել են որոշումները, որոնք ներառել են հուշարձանների գերակա շահ ճանաչելու։ Դա նաև հուշարձանը պահպանողի պատասխանատվություն կրողի համար անվստահելի դաշտ է ստեղծում, այսինքն այն մարդիկ, ովքեր հուշարձանների սեփականատերեր են, որոնք թույլատրվում են սեփականության իրավունքով, իհարկե իրենք պետք է պետության կողմից երաշխավորված լինեն, որ իրենցից չեն վերցնի եւ իրենց պահպանությունը պատշաճկանեն, դա իր մեջ ռիսկեր է ներկայացնում մեր առօր։ Ինչ վերաբերվում է Մութաֆյանը, հնչեցրեց, որ տվյալ շինությունները պասպորտ չունեն, դա մեր բնագավառում ծանոթ չլինելու, կարծում եմ, արդյունքը հանգամանք է, որովհետև բոլոր հուշարձանները ունեն վկայագրեր, պասպորտ կոչվածը դա խորհրդային շրջանում էր, եւ 2002 թվականից դրանք կոչվում են վկայագրեր, եւ 40-ից ավել կետեր են լրացվում համաձայն կառավարության որոշման կարգի, եւ այդ վկայագրերը եղել են, եւ նույնիսկ Արայիկ Հարությունյանի նախարարի գրությամբ դրանց մասին տեղեկացրել ենք, եւ վարչապետի հանձնարարությամբ քաղաքաշինության պետական կոմիտեին եւ 2000 թվականի հունվարի 17-ին շրջակա միջավայրի նախարարի, որ դրանք հաշվառման ընթացքում են, եւ պետական վերահսկողության ծառայության պետի պաշտոնապարտականությունների կատարող Ազգիստի Քարոմյանի, եւ հայտնել ենք, որ դրանք անթույլատրել են։ Նաև հայտնել ենք, որ Ֆիրդուսի թաղամասում առաջադրանքները եւ տվյալ տարածքի նախագծային առաջադրանքները եւ նախագծերը չեն ներկայացվել լիազոր մարմնի, այսինքն մեր նախարարության համաձայնեցմանը, նախարարի ստորագրության։ Եվ մինչ օրս դրանց նախագծային առաջադրանքները եւ նախագծերը չեն ներկայացվել եւ չի եղել թույլտվություն տվյալ տարածքում շինարարություն կամ քանդման աշխատանք կատարել։ Դա կանոնակարգված է օրենքով, եւ դրա մասին ես նախորդ լրատվամիջոցներին հայտնել էի, որ առնվազն վերակազմակերպման դեպքում, քանի որ մենք վերակազմակերպման գործընթացում ենք, Տիկին Խաչատուրյանը, համակարգող փոխնախարարը, պետք է հայտներ ոստիկանությանը այդպիսին օրենսդրությունը, որովհետև մեր օրենսդրության խախտման դեպքում լիազոր մարմին կամ յուրաքանչյուր անձ պետք է դիմի ոստիկանությունը, որովհետև ոստիկանությունն է վարչարարությունը կիրառողը համաձայն վարչական իրավախախտումների մասին օրենքի և քրեական օրենսգրքի, դրանց կիրառողը և գործընթացի կատարողը, կատարման գործառույթը դրված է ոստիկանության վրա։ Սակայն ցավոք սրտի
համերային բարձրաձայնումներից հետո եւս ոստիկանությանը կգմս նախարարությունը չի դիմում եւ դա է Խաչատուրյանի խոստումը որ նոր վարչություն կլինի նոր վարչությամբ մենք ամեն ինչ կկանոնակարգենք կանենք այսինքն օրենքը փակել անտեսել անգործություն ցույց տալն է խոստումը թե խոստումը Թե գործողություններով ես մեկ օրինակ բերեմ մեր վերակազմակերպման ընթացքից, շատ մասնավոր օրինակ է։ Հուշարձանների վերականգնման բաժնի պետը գործակալությունում լինելով վերականգնող մասնագետ, առաջարկվել է նոր վարչությունում կրտսեր մասնագետի, այսինքն մասնագետի նոր պաշտոն։ Նույն բաժնի կրտսեր մասնագետը լինելով ֆրանսերենի դասատու առաջարկվել է ավակ մասնագետի ոնց է լինում եթե ոչ այսպես բնագավառի քայքայում բոլոր մասնագետներին պրոֆեսիոնալներին առաջարկում են ինձ առաջարկում են ավակ մասնագետի ես առաջարկողներին եւ իրենց մասնագիտական այն ընկերներին ովքեր վերականգնման ոլորտում մի քիչ փոխում են Եթե նույնիսկ փորձում են, կարող եմ դասավանդել մեր մասը։ Եվ նման մոտեցումները հստակ քայքայման գործառույթ են մեր առում, որի համար ես դիմել եմ գլխավոր դատախազությանը 6 հիմնական պահանջներով, որ շեղում են օակի, այսինքն հաշվառման գործառույթները թերի կատարելու, գործողությունները չկատարելու, գոտիները սխալ դնելու օրենսդրությունը չկարգավորելուն, որը նախարարության պարտականությունն է, չկարգավորել գործառույթները թաքցնելու համար գործակալությունը վերակազմակերպում են, իհարկե պետք է վերակազմակերպել, բայց համաձայն նախարարի խոսքի դա պետք է լիներ կոմիտե։ Դրա նպատակն էր, որ քաղաքականությունը իրականացնող օրենքն է այդպիսին, որ կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքը հստակ ասում է, որ Նախարարությունը քաղաքականությունն է մշակում եւ իրականացնում, իսկ ծառայությունների մարկուցումը պետք է լինեն մասնագիտական տվյալ դեպքում կամ գրասենյակներ, ոնց կար գրասենյակ որպես գործակալությունը կանոնադրության մեջ նախարարության կամ կոմիտեները, այսինքն օժանդակող կառույցներ։ Բայց նախարարությունը տարիներ շարունակ քաղաքականություն չմշակելով, օրենսդրությունը չկարգավորելով Օրենսդրության գործառույթը դրեց նոր վարչության վրա, այն վարչության անձնակազմի քանակը կրճատելով, այսինքն որևէ մեկին չբերելով նոր վարչություն, եւ գործակալության կազմից 3 հոգի կրճատելով ստեղծեց վարչություն։ Դա ուժի մեջ չի մտած մինչեւ այն պահը, մինչեւ ամբողջությամբ գործակալությունը կստանա հրամաններ եւ կվերակազմակերպի, բայց կարծում եմ այս շաբաթ վերջնաժամկետներն է լինելու, որ տվյալ վարչության վրա ստացվում է եւ ծառայություն մատուցող կառույցը եւ իր համար օրենսդրություն պիտի գրի եւ ինքը այդ օրենսդրության վերջում էլի եւ այդ օրենսդրության կիրառողը պիտի լինի դրանց մասին ես գրություններ զեկուցագրեր եմ ուղարկել նախարարին բայց անտեսվել է Երրորդ բանը, որ ուզում եի ասել, կապված էր բնագավառի մասնագիտական գործունեության այն գործառույթի հետ, որը կարգավորում էր մեթոդական խնդիրներով, դա վերաբերվում է գիտամետրական խորհրդին, որը ուներ 20-21 հոգանոց անձնակազմ, և նախարարի նոր հրամանով դարձրեցին, որ 20 հոգանոցից կարող է 7-ը ընտրվել, և 7-ը ընտրվում է շատ սուբյեկտիվ, նախարարի տեղակալի ոչ կոմպետենտ լինելով ոչ մասնագետ լինելով եւ նախարարի տեղակալ Նարինե Խաչատուրյանը դրա մասին գրել է ես նախարարին որը չի ապահովում կառավարության որոշման պահանջը այսինքն նախարարի տեղակալը առնվազն պետք է լինել բնագավառի խորհրդարու մասնագետ որպեսզի այդ խորհրդում լինի բայց նա մասնագետ չի ավելին խորհրդարու չի եւ շատ ավելին առավել խորհրդարու չի Եվ ունի երկու ձայնի իրավունք։ Եվ ինքն է ընտրում շատ ռիսկային տարբերակներով
Եվ դրանց արդյունքները եղել են այն եզրակացությունները, որոնք հուշարձանների փոփոխման եզրակացություններ են տրվել եւ գնացել են ինչեւ անգամ կառավարությունից վերադարձրել են օրենքի ոչ պատշաճ ոչ համապատասխան լինելու։ Տարածքային կառավարման նախարարությունի տարբեր գերատեսչությունից ուղարկել են, որ լիազոր մարմինը իր գործառույթը օրենքին, իր օրենքին համապատասխան չի արել։ Դա է արդյունքը։ Հիմնականում սա էր, որ ուզում էի ասել, եւ տվյալ գործընթացների համար ես ասացի, որ դիմել եմ դատախազություն, եւ ցավոք սրտի դատախազությունից պատասխան եմ ստացել, որ դիմեք ոստիկանությանը համաձայն քրյա դատավարական օրենսգրքի կարծեմ 177-րդ հոդվածով յուրաքանչյուր կետին համապատասխան պահանջներով կարծում եմ առաջիկայում կներկայացնեմ։ Շնորհակալություն։ Ես կխնդրեմ, եթե հարցեր ունեք։ Վերջից կարելի է սկսեմ։ Սեփական նախագծային ընկերություն չեմ ունեցել, չունեմ։ Եվ չէի էլ կարող ունենալ։ Սեփական որևէ բիզնես չունեմ, լինելով պետական ծառայով։ Սեփական անշարժ գույք և մեքենա չունեմ։ Արիները մոտ 15 տարվա պետական ծառայող եմ եւ ավել, նվիրել եմ պետությանը եւ ապրել եմ իմ աշխատավարձով։ Եղել է միջանկյալ շրջաններ, երբ որ պետական ծառայող չեմ եղել, քաղաքաշինության նախարարությունից ազատված եմ եղել եւ մինչեւ գործակալություն մտնելը միջանկյալ հատվածներում, այո, աշխատել եմ, նախագծեր եմ արել, բայց կրկնում եմ, ոչ կազմակերպություն ունեմ, ոչ ունեցել եմ, ոչ էլ որևէ մեկի անունով բացել եմ։ Իմ դիրքորոշումը պետության քաղաքականությանը շատ ուղիղ համապատասխանում է, եւ դրա փաստական օրինակներ ասեմ, երբ հեղափոխությունը եղավ, դեռևս 2018 թվականին Նիկոլ Փաշինյանի արդեն որպես վարչապետի մշակութային գործիչների հետ հանդիպման ընթացքում շատ հստակ վարչապետը արձանագրեց եւ հայտնեց, չնայած որ ասում էին դեռևս հետ հեղափոխության շրջանում, ասում էին կլինի գործակալությունը, որովհետեւ գործակալությունը որևէ մեկին չի ենթարկվել եւ մշտապես դիտարկվել է որպես խանգարող, որոշ անձանց խանգարող, բայց օբյեկտիվորեն հուշարձանները պահելու գործառույթ իրականացնող ստորաբաժանը։ Փաշինյանը ասաց, որ ես գիտեմ, որ ճիշտ անվամբ գործակալություն կա եւ գործակալության քաղաքական գնահատականը տվեց, որ եզրակացությունները տարիներ շարունակ քաղաքական իրավիճակներից ելնելով անտեսվել են։ Այլևս պետք է գործակալության եզրակացություն մինչև անգամ ոստիկանության համար։ Եվ ես հասկանում եմ, որ երկրի ղեկավար, գործադիր իշխանության ղեկավարը, երբ որ ասում է, որ չպետք է հուշարձաններ քանդվեն և պետք է օրենսդրությունը ապահովի, միայն այդքանը հերիք է, որ մենք ուղիղ կատարում ենք պետական քաղաքականության, ինչպես նաև ոչ միայն քաղաքականության, ինչպես նաև օրենսդրության պահանջներով առաջնորդում ենք օրենսդրության պահանջներով եւ համապատասխանում է մեր գործառույթը եւ մասնագիտական եւ քաղաքական եւ օրենսդրական ապահովներով պետության եւ պետական շահի։ Ֆիրդուսում որոնք են, դրանք ես ցանկանայի, որ դուք պաշտոնապես հարցում անեիք, և հարցներով ես չեմ հիշում,
բայց ուզում եմ շատ հստակ տեղեկանալ, որ Ֆիրդուսի ամբողջ թաղամասը գտնվում Երևան քաղաքի պատմական կենտրոնի թիվ 1 կառուցապատման կարգավորման գոտում։ Ինչ է նշանակում թիվ 1 կառուցապատման կարգավորման գոտի, որ տեսեք յուրաքանչյուր քաղաք, բնակավայր, գյուղ ստեղծվում է մի օր։ Եվ այդ ստեղծված օրվանից շերտագրությունը, երբ որ զարգացում է ունենում, եւ առաջանում է քաղաքային կամ յուղական կամ բնակավայրի միջավայր, եւ այդ առաջացման պատմությունը պատմական կենտրոն է կոչվում, դա միջազգային տերմին է։ Ես մի օրինակ բերեմ, դեռևս 2010-11 թվականին, երբ որ Իտալիայից վերադարձա, հրավիրել էի Միլանի Պոլիտեխնիկի շատ հայտնի պրոֆեսոր Տարեց Մարիոցո Բորյանին եւ լեկցիա ունեցավ մեր ճարտարապետների մոտ, ճարտարապետական համալսարանում, եւ ինքը օդանավակայանից ժամը 7-ին իջել էր Պրոսպեկտի Վիլա Դելենդա, Ադիեստվա կոչվող այդ մասում, եւ առավոտյան ժամը 9-ին լեկցիա էր կարդում։ Առաջի բանը, որ ասեց, որ ես առաջի անգամ եմ Հայաստանում, ավելին Երևանում, առավոտյան շուտ եմ եկել եւ 10 րոպե է տևել մինչեւ երիտասարդական, մինչեւ իստեղը։ Բայց երկու բան ասեց. Ես ինչը տեսել եմ, դուք խաթարում եք պատմական միջավայրը, դուք քաղաքը չեք հարգում, եւ երկրորդը ասեց, եթե կա մեկը, որ կպատասխանի այս հարցին, արդյոք Երևանը ունի պատմական միջուկ։ Բորյանին միջազգային ՅՈՒՆԵՍԿՕ-ի էքսպերտ էր։ Իր լեկցիաները Միլանի Պոլիտեխնիկում իմ ներկայությամբ լինում էին դասախոսների մասնակցությամբ առնվազն դահլիճներում 600-ից 1000 հոգանոց մարդկանցով։ Սա գնահատականը մեր ճարտարապետների, մեր պաշտոնավարող անձանց պատասխանատուների եւ ի վերջո կրթության ոլորտի։ Մենք մեր ճարտարապետական շինարարության ազգային համալսարանը պետք է մտածի, չի կարելի նման կերպ ճարտարապետներ, վերականգնողներ, քաղաքաշինարարներ ունենալ եւ կներեք այս բառի համար զոմբիացնել համալսարանը։ Սա էր, որ կարծում եմ պատասխանեցի, շնորհակալություն, արդյունքը։ Ես ես ասեմ, որ հայտարարել էի, որ Թուխիկյանը պետք է դիմել ոստիկանությանը եւ ստիպած եմ եղել ուրբաթ օրը, իհարկե արդեն իսկ աշխատակիցներ, որպես այդպիսին գործակալություն, ես որպես գործակալության պետ դեռ մնացել եմ, բայց որոշ աշխատակիցներ չունեմ եւ որպես վարչություն վերանշանակվել են որոշները, սակայն ստիպված եմ եղել անձամբ գրել ոստիկանությանը, դեռևս ուրբաթորը, եւ այսօր ոստիկանությունը ողել է գրությունը։ Ուզում եք կարդամ։ Իրականացված աշխատանքները կատարվել են խախտելով մեր օրենքի, ասեմ օրենքյանը, 12-րդ, 16-րդ, 19-րդ, 21-րդ, 22-րդ հոդվածների պահանջները, նաեւ խաթարելով կենտրոնի
հուշարձանների պատմական միջավայր։ Ես դիմել եմ ոստիկանությանը և հույս ունեմ, որ պատշաճ ընթաց կստանա և ուզում եմ կրկնել, որ որև է աշխատանք, ինչ կատարվում է թղամասում, պետք է լիներ մեր համաձայնությամբ, մեր թույլտվությամբ, ինչը չի եղել նախկին տարիներին և այսօր էլ չկա, և որև է պաշտոնյայի, ես չեմ ուզում անուններ ասել, որ այս պաշտոնյան, բայց որևէ պաշտոնյան, եթե ասում է կամ արդարացում է տվյալ գործառույթը, առնվազն ակնհայտ կամ օրենսդրությունը չգիտի կամ օրենսդրության պահանջները անտեսվում է։ Եվ այն որակումը, որ քաղաքաշինությունը բիզնեսը, բիզնեսը քաղաքաշինություն, իմ համար քաղաքաշինության մեջ բիզնեսի տարեր կան, ոչ թե բիզնեսը։ Ես հասկանում եմ մասնագիտորեն, որ կարելի է, բայց ոչ ամբողջությամբ, և դրա համար կարծում եմ, որ պետք է գնահատականը, իմ կարծիքով գնահատականը քաղաքաշինության մեջ առկա է բիզնեսի տար։ Եվ գերակա է պատմական միջավայրի պահպանությունը, ինչը և հնարավոր է գրագետ անելու դեպքում, ավելի մեծ բիզնես և ներդրումային դաշտ ունենա և երաշխիք, որ պետությունը կարող է և պետությունը պահպանում է իր ժառանգությունը և որև է ներդնող չի մտածի, որ վաղը իրենից էլ գերակաշահով չեն վերցնի։ Էլի հարց կար, բաց թողեցի։ Ես կարծում եմ, որ ունի, որովհետև որպես հեղինակ, եթե հեղինակ է, նախագծերի հեղինակները ակտիվ դեր ունեն, ցանկացած նախագծի հեղինակ, և կենտրոնի այդ գոտիավորման նախագծի կազման տարիներին և այն տարիներին ես քաղաքաշինության նախարարությունում եմ աշխատել, քաղաքաշինության քաղաքականության և տարածական պլանավորման վարչությունում, և մեր համար էլ էր նույնիսկ փակ կենտրոնի գոտիավորման նախագծերը և գլխավոր հատակագիծը։ Այն ժամանակ գործում էր թաքնված փակ գործընթացներով և կարծում եմ հիմա էլ այդ գործընթացները նույն ձեռագիրում են։ Ցավոք սրտի։ Ինչ է ենթադրությունը թողնում եմ ձեզ։ Հետ։ Ինչ նկատում եք հետ։ Որ քաղաքաշինության նախարարությունում եմ աշխատել։ Ես քաղաքաշինության նախարարությունում աշխատել եմ, Նարեկ Սարգսյանը եղել է Երևանի գլխավոր ճարտարապետ, հետո եկել է Նարեկ Սարգսյանը քաղաքաշինության նախարարի տեղակալ, հետո նաև Հայաստանի գլխավոր ճարտարապետ, և հետո գնացել է էլի Երևանի քաղաքապետարանի, այսինքն Երևանի գլխավոր ճարտարապետ, ես դեռ աշխատում էի քաղաքաշինության նախարարությունում, եթե դա հետ է կամ համար է կամ բանը, և ես չեմ աշխատել Նարեկ Սարգսյանի կուրացիայի ոլորտում, ես աշխատել եմ Ռուզան Ալավերդյանի, որովհետև քաղաքաշինության քաղաքականությունը, եթե դուք տեղյակ եք, կուրացիա էր անում, համակարգող փոխնախարարը Ռուզան Ալավերդյանն էր, իսկ ճարտարապետության բլոկը, որ եկավ Նարեկը, առանձին էր։ Իհարկե, որպես փոխնախարար, փոխնախարարներից մեկը, աշխատել եմ նաև իմ սովորել տարիներին, Նարեկ Սարգսյանը եղել է մեր դեկան։ Բայց ուզում եմ շատ հատուկ հայտնել, սա հայտնել եմ նաև այլ լրատվամիջոցներին։ Ես որև է մեկի հետ չեմ, որև է մեկի համար չեմ, որև է քաղաքական ուժի կողմ չեմ, ես իմ ծնողներին եմ, միայն, և որև է մեկը չի կարող ազդել, կամ ազդեցությունը ունենալ,
իմ գործընթացների եւ իմ մասնագիտական սկզբունքների վրա։ Դա իրատեսական չէ, դա խապկանքներից մեկն է, ես կհավատայի, որ հնարավոր է, չակերտավոր ասած, եթե գոնե տեսնեի աֆրիկյանների քանդված կամ մյուս քանդված շենքերը ոնց են վերականգնվում եւ ոնց են դրանց քանդողները պատասխան տալիս, դրա մասին կարճ ասեցի։ Պատասխան չեն տվել, մշտապես ասել են, սա էլ քանդենք, եւ ոչ միայն որ Ավուսի շենքը տեղափոխման համար քանդել վերաշարելու գործընթաց, այլ ընդհանրապես քանդելը օրենքով է արգելված։ Տեղափոխելը տվյալ դեպքում օրենքով է արգելված։ Սիսերյանը կասի, Մեշյանը կասի, կամ որևէ ճարտարապետ կամ մասնագետ կասի, օրենքով անթույլատրելի է տվյալ շինությունը անկախ ամեն ինչից ավույսը է, թե չէ, քանի որ ունի պատմաճարտարապետական արժեք, անթույլատրելի է նման ծրագրերով տեղափոխել։ Օրենքը եւ միջազգային կոնվենցիան չեն թույլ տալիս, եւ 15 թվականին աֆրիկաների քանդելուց հետո մենք օրենքում տվյալ լրացում արեցինք, որ այլևս չլինի։ Իսկ ինչ վերաբերվում է ավուսի շինությունը վերաշարելը, նույնիսկ ծաղալի է, որ մենք չենք էլ կարող, որ շատ ուզենք, ընկերներից մեկը ասում էր, որ մի օրինակ է բերում, որ չենք կարող, որ շատ ուզենք էլ չենք կարող, մենք այդ մասնագետները, այդ բարեխղճությունը չունենք, որ շատ ուզենք չենք կարող, չնայած ես չեմ ուզում դրա վրա անդրադառնանք, անթույլատրելի է ուղղակի, եւ մենք Ֆիրդուսի այդ թաղամասի համար նախարարի գրությամբ շատ հստակ ձևակերպել ենք, որ նույնիսկ թաղամասերի պատմական հիշողությունը պահելու համար ճանապարհային ցանցը պետք է պահվեր։ Դա պետք է ուսումնասիրվեր, թաղամասը ոչ թե քանդման գործողություն էր արվել, այլ պեղման ուսումնասիրման, որ տեսնել ինչ շերտագրական պատմություն ա ունեցել։ Եղածի վրա նոր կանոնակարգեր, Երևանը չունի պատմական չակերտավոր եմ ասում, միջուկ, եթե մենք Ֆիրդուս.կոնդում արդեն պարիսպներ ենք շարվել բարձրահարկերի, ինչ կոնդ ենք ուզում վերականգնենք պարիսպների մեջ արդեն, բարձրահարկերը շարունակում ենք, ասում ենք, որ ստիպված լինենք մյուսը շարունակենք, ես տեսնում եմ մասնագետների կողմից հատուկ նախկին գործընթացների շարունակություն, մասնագետների թողտվություն, եւ համարում եմ, որ սրանով ոչ թե պետք է Սիսերյանը զբաղվի, կառավարությունը զբաղվի, օրենքը շատ հստակ կանոնակարգել, որ ով է զբաղվում ինչ գործընթացներով եւ ինչ ընթացակարգով, եւ դա է պետք կանոնակարգել, սկսած գլխավոր հատակագծից, որի ժամկետը այս տարի ավարտվում է։ Շնորհակալություն։ Ինչու չի սկսվում, որովհետև սկսած են բանից, որ նախարարությունը, որպես պետական լիազոր մարմին, մեր նախարարությունը, որդե գրել է մի մոտեցում, որ մեր գործը չի, և բարագույրի հետևից, նախարար ունենալով Արթուր Հովսեփյան խորհրդական, փորձում է ձգել, այլ շահեր սպասարկել, նոր նախագիծ կազմակերպել եւ այլ։ Ես կարծում եմ անթույլատրելի է եւ պարտավոր են սկսել, եւ սա է ցույց տալիս, որ նախորդ հարցը, որ ասում էին, որ տվյալ գործառույթները կառուցապատողներին եւ կառուցապատման թույլտվություն տվողներին պատասխանատվություն չի ենթարկելով եւ չստիպելով որպեսի
վնասը վերականգնվի, հուշարձանը վերականգնվի, շարունակում են գործընթացները։ Սա ձեռագիրն է, այսինքն ճիշտ էր ասում մեր շատ հարգելի պարոն Հեկեկյանը, որ սա եզրաքար է, եզրակոսի թուղթ է, ցույց է տալիս հետաքրքրեն, եթե Արամի 23-ի հարցը լուծվի, հետագայում կլուծվի։ Եվ սա ցույց է տալիս, որ քանի դեռ Արամի 23-ի հարցը չի լուծվել, չի լուծվելու որևէ այլ հարց։ Ես կարծում եմ դա դիտավորություն է, մինչև անգամ, որ հուշարձանը ինքնին քանդվի։ Բայց հատուկ ուզում եմ նշել, քրեական գործը ինչքան էլ երկար տևի և ինչքան էլ քանդվի, անկախ պահպանվածության աստիճանից տվյալ հուշարձանի կեսն էլ մնա, այն ենթակա է վերականգնման։ Եվ մեղավորները և պետք է պատասխան տան, պատասխանատվություն կրեն, և պետք է վերականգնեն։ Եվ կարծում եմ մեր գերատեսչությունը կամ շահագրգիր կողմերը պետք է տվյալ գործառույթը իրականացնեն և մեղավորից հատուցում ուզեն, որպեսզի ավելի չմեծանա խնդիրը։ Եվ ես խոսել եմ մի քանի անգամ, շատ հստակ է մեղավորության և օրենսդրության պահանջների խախտման դեպքերը։ Հստակ սահմանված է, որ չպետք է վնասեն արևան շինությունը որևէ շինություն անելուց, և վնասի դեպքում պետք է վնասը հատուցող, վնասը տվողները վերականգնեն վնասը և կգան պատասխանատվություն։ Օրենսդրությամբ շատ հստակ սահմանված։ Ցավոք սրտի, օրենսդրության խախտումները ձգվում են սուտ խոստումներով, մեր վարչությունը լավ կաշխատի, վարչությունը ֆինանսական միջոցներ չունի, մեր այսինչը լավ է, նախկինում լավ չէին, դրանք սուտ խոստումներ են, պետական գերակա ստեր, որոշ պաշտոնյաների։ Ես չեմ խոսում կառավարության մասին և չեմ խոսում քաղաքականության մասին, ես կոնկրետ մեր բնակավարի քայքայման և դրա դերակատարություն ունեցող պաշտոնյաների մասին եմ խոսում։ Համեցեք։ Ձեր այո։ Հիմա այս դեպքում ո՞ն է ապերամիտությունը այս պարագայում, եթե ամեն դեպքում կապվում։ Ինչը, որ Արամի 23-ում հուշարձանը վնասողները պետք է պատասխան տան, սկսած դրա թույլ տվություն տվողներից, ինչև անգամ անգործություն ցուցաբերողները, և վնասը վերականգնում։ Այսինքն սկսած այդ ընդեղ ընկած կես քարերից պետք է վերականգնվի։ Եվ դա համաշխարհային մեթոդաբանությունը բնակավարի մասնագիտական թույլ է տալիս։ Եվ որևէ հեքիաթ, որ կեսը քանդվել է, էլ հնարավոր չի վերականգնել, իմ համար հեքիաթ է տվյալ անձանց կողմից, եթե մեկը կասի նման բան։ Շնորհակալություն։ Մասնագիտական։ Ինչը, ցանկը։ Դա այլ խումբ է, բայց էլի 20 հոգի ենք։ Շնորհակալություն, ձեր հարցը դեռ 2000-ական թվականներից է գալիս, ձեր հարցի բովանդակությունը, և դրա մեջ ձեզ չի վերաբերվում, բայց և սոփեստական, և ոչ ճշգրիտ հարցադրում կա, հիմա պարզաբանեմ ինչը նկատում եմ ձեզ, շնորհակալություն։ Տեսեք, 2000-ական թվականներին ձեզ անձամբ չի վերաբերվում, էլի 2000-ական
2000-ական թվականներին ցուցակը որ համարեց անվավեր փորձեր արվում, որ քանի որ չափորոշիչներ չկան, ուստի հուշարձաններ չեն կարող լինել։ Դա ուղղակի ոնց ասեմ, դա այդպես է պետք ներկայացնել, բայց դա օբյեկտիվը չէր եւ իրականությունը չէր, որովհետեւ օրենքը եւ մեր բնակավարի օրենսդրությունը, հատկապես օրենքը եւ 438 որոշման փաստաթված կարգը հստակ սահմանում է ոնց է հաշվառվում, շատ հստակ, նույնիսկ հաշվառման օրինակելի ձևերը, հավելվածներով ձևերը կան։ Ինչ վերաբերում է չափորոշիչներին, չափորոշիչներն են բնույթը, տեսակը, դասակարգումը, նշանակությունը։ Հստակ սահմանում է հենց օրենքի մեջ, որոնք են հուշարձաները, առաջի հոդվածը բացեք, հուշարձաները քանի տիպի են դասակարգում, հնագիտական եւ այլն։ Որոնք են դրանք, բարձրարժեք էս բանը, հին էս ինչեր են, ինչեր են, ինչեր են։ Եվ դրա համար է պետական հաշվառման գործընթացը իրականացնում է գիտահետազոտական պահակը, այդ ամեն ինչը լրացնելով, եւ դրանց համապատասխանությունը եւ քննարկվում է փորձագիտական, ոչ թե գիտամետրական, այլ փորձագիտական հանձնաժողովի կողմից, ինչը էլի սահմանված էր օրենքով։ Եվ սահմանված է օրենքը։ Այսինքն, որևէ քաթարելու կամ որևէ կասկածի տակ դնելու հիմք չկա։ Չնայած այդ ամեն ինչին, ուզում եմ ձեզ պարզաբանել, որ դեռևս 11 թվականին, 2011 թվականին կառավարություն ներկայացվեց չափորոշիչներ, որոշ լրացիչ չափորոշներ, օրինակ Խաչքարը, եթե թվագիրա հանրապետական է, այս մինչև այս դարերի, եթե բանը, բայց դրանք չեն վերաբերվում ինքը արժեք ունի, թե չունի, դրանք վերաբերվում են դասակարգմանը, կոպիտ ասեմ, ստիպված դա էլ արվեց, և ոչ են կառավարության, ոչ այսօրվա կառավարության օրոք, չի ընդունվել այդ որոշումը և չափորոշիչները, սակայն դա չի ենթադրում, որ պատճառը, որ կներեք ձեր նման հարցեր տվողները շատ լինի, ձեզ անձնական բանով չեմ ասում, որ անընդհատ այդ հարցը շահարկվի և կասկածի տակ փորձեն դնել հուշարձանը, թե չէ, չկա նման բան, օրենսդրությունը կանոնակարգել է շատ հստակ և օրենսդրությանը համապատասխան գործընթացները և կառավարության որոշման համապատասխան այդ գործընթացը շատ հստակ սահմանում է արժևորման խնդիրը։ Նաև արժևորվածները տարիներ շարունակ ենթադրենք Աքեմենյան շրջանի դամբարանադաշտ կամ չգիտեմ մեր թվարկությունից առաջ կամ մեր թվարկությունը Միշնադարյան եկեղեցի հուշարձան արժևորված է եւ ունի բարձր եւ արվեստի եւ պատմության եւ ճարտարապետական արժե։ Համարվում է նոր այդ հուշարձան, պահպանվում է ինչպես հուշարձան, բայց կառավարությունը դեռ չի ներառել ցանկերը, ցավոք սա։ Դա ծանոթին փորձառու մասնագետներ են, բայց մինչև 20 հոգու եզրակացությունը ես պարզ ասացի, տեսեք դուք շարունակում եք նման։ Գիտահետազոտական պոակն է անում այդ գործը։ Ներողություն, գիտահետազոտական պոակը, գիտարշավների միջոցով, արշավախմբերի եւ համապատասխան մասնագետների ներառմամբ փաստագրում է տվյալները, ուսումնասիրություն կատարում, արխիվներից սկսած, վերլուծություններ անում, այդ 20 հոգին չեն անում։ Մի հիմնարկ անում, ով օրենքով ինքը պիտի անի, եւ այդ հիմնարկի արածը 20 հոգին հաստատում են կամ մերժում են համապատասխան հիմնավորում, ոչ թե 20 հոգին են որոշում, 20 հոգին չեն գնում դաշտում չափում կամ ասում արժեք ունի թե չէ, եւ դա կատարվում է օրենսդրությամբ, սուբյեկտիվիզմը մինիմալի է հաստատված, եթե սուբյեկտիվը ցանկացած բանը է սուբյեկտիվ, ցանկացած բան սուբյեկտիվ է։ Ձեզ շնորհակալություն, առողջ եղեք, կամ լավ կլինի։ Հարցեր չկա ինձ դեռ։
բայց մենք շատ բան ենք